Քարոզարշավի ընթացքում Երևանաբնակների հետ հանդիպումները հայկազուններին հուշում են մարդկանց հարցերը, խնդիրներն ու պահանջները շատ ավելի կենցաղային են, քան գաղափարական։ Մենք մեր կուսակցությունը շատ է կարևորում ազգային արժեհամակարգը եւ հոգեոր գործոնը։ Մենք մեր կարևոր կարգախոսն է, հիմնական կարգախոսը Երևանը համայն մարդկության մայրաքաղաքն է, եւ մենք հակված ենք շատ ավելի հոգեոր արժեքներով լցնել դատարկ տարածությունը։ Հայկազուններն առաջարկում են փոխադրամիջոցի կազմակերպման ու հատկապես աղբահանության խնդիրների լուծման նոր մոտեցումներ, եւ դա ամենևին էլ նոր օպերատորների ներգրավման հաշվին չէ։ Ասենք մենք կարծում ենք, որ աղբահանության խնդիրը կարող ենք լուծել աղբավերամշակման գործարանի կարգով, որովհետև դա արտադրական հումք է, աղբը որպես այդպիսին գոյություն չունի, դա ընդամենը նախորդ կառավարիչների անգործության, մտքի անպտղության հետևանք է։ Մենք կարծում ենք, որ դա արտադրական որոշակի լուծում ունի։ Մենք ծրագիր ունենք, որ աղբը տնից ոչ թե դուրս անվի, այլ գան տնից տանեն։ Այդ ծրագիրը եթե գործի ու տեսակավորված աղբը, գումարը տրվում է բնակիչին, այդ աղբը գնվում է բնակիչին։ Այդ ծրագիրը արդարացվում է եւ ամբողջ աշխարհում է դա գործում։ Էկոլոգիապես մաքուր քաղաք ունենալու համար հայկազուններն առաջարկում են վերականգնել Երևանի խորհրդանիշ փոխադրամիջոցը՝ տրամվայը։ Խոստանում են միջոցներ գտնելու դեպքում վերականգնելու են նաեւ ճոպանուղու գործունեությունը։ Հայկն ասում է, առավելապես գործելու է, քան խոսելու։ Ըստ կուսակցության հայերն անկախ բնակության վայրից Հայաստանում, մասնավորապես մայրաքաղաք Երևանում լավ են զգալում։ Մեր նպատակներից մեկը Երևանը տեսնենք ոչ միայն Հայաստանի մայրաքաղաք, այլ յուրաքանչյուր հայի տուն եւ մայրաքաղաք։ Ռուբեն Նահատակյանը հավատում է, լավ քաղաքապետ ունենալու դեպքում մարդիկ ավելի են սիրելու իրենց քաղաքը ու մայրաքաղաքի զարգացման համար ջանք չեն խնայելու։ Երևանը կլինի ազգային հայեցի մտածողությամբ քաղաքացին, որը կսիրի իր քաղաքը, ամեն ինչ կանի, որ քաղաքը զարգանա, կունենա հրաշալի նկարագիր պահված, լավատեսորեն կտրամադրի իր երկրի, իր քաղաքի նկատմամբ։ Հայկազունների համուզմամբ Երևանը նաև բեռնաթափման կարիք ունի՝ բուհեր, նախարարություններ, գործարաններ, այս բոլորը մայրաքաղաքում են, եւ սա ըստ հայկազունների երկիրն ավելի գեղեցիկ ու գրավիչ չի դարձնում։ Լիլի Դանելյան, Վաչագան Պետրոսյան, Լուրեր։